7 գործոն, որոնք թույլ չեն տալիս կնոջը հղիանալ։ Հղիանալու հետ կապված խնդիրները ծանոթ են բազմաթիվ երիտասարդ զույգերին, սակայն ոչ բոլորը գիտեն, թե ինչով դա կարող է պայմանավորված լինել։ Ձեր ուշադրության ենք ներկայացնում այն գործոնները, որոնք թույլ չեն տալիս կանանց հղիանալ։ Անկանոն գրաֆիկ։ Հարվարդի համալսարանի գիտնականների հետազոտությունը ցույց է տվել, որ անկանոն գրաֆիկով կամ գիշերային հերթափոխով աշխատող կանանց օրգանիզմը 28%-ով ավելի քիչ ձվաբջիջ է արտադրում։ Մասնագետների խոսքով սա պայմանավորված է ցիրկադային ռիթմերի, կենսաբանական գործընթացների խանգարմամբ։ Սթրես. Սթրեսային իրավիճակներն առհասարակ խիստ բացասաբար են ազդում մարդկանց առողջության վրա, իսկ կանանց դեպքում նաև հանգեցնում են հղիության հետ կապված խնդիրների։ Վիճակագրական տվյալներով անպտղությունից տառապում են հենց այն կանայք, որոնք հաճախ են սթրեսների ենթարկվել։ Ալկոհոլ. Դանիացի գիտնականների խոսքով, պարբերաբար ալկոհոլ օգտագործելու դեպքում հղիանալու հավանականությունը նվազում է 18%-ով։ Արագ սնունդ. Յուղոտ և վնասակար սնունդը հաճախ է առողջական խնդիրներ առաջացնում, այդ թվում նաև կանանց ֆեռարտադրողական համակարգի հետ կապված։ Հաճախ արագ սննդի չհրաշահման դեպքում զարգանում է ճարպակալում, ինչը նույնպես բավական վնասակար է։ Բացի այդ, նման մթերքում պարունակվող տրանսճարպերը կարող են դառնալ ձվարանների հիվանդությունների պատճառ ու բացասաբար ազդել սերմնաբջիջների արտադրության վրա։ Ուստի բարեհաջող հղիության համար հարկավոր է հրաժարվել արագ սննդից։ Գազավորված քաղցր ըմպելիքներ։ Այս ըմպելիքները պարունակում են մեծ քանակությամբ արհեստական քաղցրացուցիչներ, որոնք խիստ բացասաբար են ազդում ձվաբջիջների որակի վրա։ Սա է պատճառը, որ ձվաբջիջի բարեհաջող պեղմնավորման հավանականությունը կտրուկ նվազում է։ Որթանման ելունի կամ նշագեղձերի առկայություն։ Զարմանալի է, սակայն նշված օրգանների ու հղիանալու հավանականության միջև կա ակնհայտ կապ։ Ուսումնասիրությունները ցույց են տվել, որ որթանման ելունի հեռացման դեպքում կանանց հղիանալու հավանականությունը բարձրանում է 34%-ով, իսկ նշագեղձերի հեռացման դեպքում 49%-ով, և նշագեղձերի և որթանման ելունի բացակայության դեպքում հղիանալու հավանականությունը բարձրանում է 43%-ով։ Զուգընկերոջ սխալընտրություն։ Բոլորն էլ ցանկանում են ընտանիք կազմել սիրելի մարդու հետ, սակայն երբեմն անգամ ամենասիրող զույգը կարող է բախվել հղիանալու հետ կապված խնդիրների։ Բանն այն է, որ կինը կարող է զուգընկերոջից բարակվել հերպեսի տեսակներից որևէ մեկով, ինչն էլ թույլ չի տալիս հղիանալ։ Ընդ որում, սովորաբար այս վիրուսը հնարավոր չի լինում հայտնաբերել արյան անալիզի միջոցով։ Հայտնում է medicforum.ru